Ստացիր բոնուսային 4 Toyota Camry և 25 iPhone 11 Pro. Աջալաբեթ KTM. Հոկտեմբերի 11-ին ապրիլյան քարոռիա ռազմական գործողությունների հանգամանքներ ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը նիստ էր հրավիրել։ Ժողովուրդ օրաթերթին հաջողվել էր փակ գաղտնի նիստից մանրամասներ ճշտել։ Գրել էինք, որ մեր տեղեկություններով նիստին քննել են ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Հարություն Բաբայանի օգնական Սարգիս Նիազյանին, որը մասնակից է եղել 2016 թվականի ապրիլյան քարոռիա պատերազմին։ Եվ ահա մեզ հասած նոր լուրերի ապրիլին ծավալած ռազմական գործողությունների հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը առաջիկա ժողովի հրավիրելու գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին։